Իրավական շաբաթ։ Սեփականության իրավունքի ոտնահարումները վերականգնելու մասին Եվրադատանի ընդունած Չիրագովների և Սարգսյանների գործերը որոշումները որքանով են հակակշռող միմյանց և արդյոք դատարանի եզրահանգումները անթերի էին։ Պլանավորումից մինչև տուգանքներ մասնագետները բազմաթիվ խնդիրներ են տեսնում այս ոլորտում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքով ազգությամբ քուրդ Չիրագովների և Սարգսյանների ընտանիքները 1992-94 թվականներին դուրս են եկել իրենց տներից և այլևս հնարավորություն չեն ունեցել վերադառնալու և տնօրինելու իրենց սեփականությունը։ Չիրագովները հեռացել են Լեռնային Ղարաբաղի Բերձորի շրջանից, իսկ Սարգսյանները Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Շահումյանի շրջանի Գյուլիստան գյուղից։ Գույքային խնդիր էր իրականում, բնականաբար, սակայն բոլորս լավ հասկանում ենք, որ Չիրագովի գործով առնվազն ադրբեջանական կողմը գույքային խնդիր չէր փորձում լուծել, և հենց առաջնային նպատակը, առաջնային խնդիրը հենց այն էր, թե ինչպես էր եվրոպական դատարանը գալու այդ եզրահանգման, որ Հայաստանի Հանրապետությունը պատասխանատվություն է կրում իղտահասկից դուրս գտնվող տեղի ունեցած իրադարձությունների համար։ Եվրոպական դատարանը հակամարտությունների վերաբերյալ ունի նախադեպային որոշումներ, և պետության իրավազորությունը ճանաչվել է այն իրադարձությունների վերաբերյալ, որոնք կատարվել են պետության ճանաչված սահմաններից դուրս։ Եվրադատարանի նախկին դատավոր Ալվինա Գյուլումյանը, ով Չիրագովների գործով հատուկ կարծիք է գրել, մեզ հետ զրույցում ասում է, որ այդ նախադեպերը զգուշացնում են իրեն, սակայն միևնույն ժամանակ նա իր կոլեգաներին համոզում էր, որ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը նախորդ հակամարտություններից պետք է տարբերակել։ Իմ կարծիքով սխալ ուղղությամբ գնաց, քանի որ խուսափեց քննության առնել որևէ ձևով ինքնորոշման իրավունքի հետ առնչվող հարցեր։ Եվ առանձին կարծիքի մեջ բերում եմ այդ պատճառաբանությունները, որ եթե Կիպրոսի Թուրքական Հանրապետության պարագայում, եթե Մերզնեստրի պարագայում կային միջազգային տարբերացյալների դատապարտող որոշումներ ինքնորոշման վերաբերյալ համապատասխան դեկլարացիաների հետ կապված, ապա Լեռնային Ղարաբաղի պարագայում այդպիսին չկար։ Ալվինա Գյուլումյանը նշում է մեկ այլ հանգամանք, որը հաշվի առնելու դեպքում Եվրադատարանը չպետք է գործը քննության առներ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կարգավիճակը դեռևս որոշված չէ։ Չկա որևէ միջազգային կառույց, որը հայտարարած լինի, որ այն մերժված կառույցը, հետևաբար այս դեպքում Չիրագովները պետք է Արցախի ներպետական դատականատյանները սպառելուց հետո միայն դիմեին Եվրադատարան, ինչը չեն արել։ Սարգսյանի պարագայում այդ ատյանները սպառելը անհնարին էր, որովհետև Ադրբեջանում ես նաև այդ փաստարկներն էի բերել, որ իրենք որևէ հայի անգամ իրենց երկիր չէին թողնի, կամ եթե որևէ մեկը ինչ-որ ձևով այցելել է Լեռնային Ղարաբաղ կամ այլը, նրանց համար այլևս անցանկալի անձ է դառնում, և դա անպատկերացնելի էր, որ նրանց դատարանները կարողանային Սարգսյանների գործերը քննել։ Ապա մեր պարագայում դրա խնդիրը չկար, մանավանդ որ Լեռնային Ղարաբաղի դատարանները ուղարկել էին երկու վճիռներ, որոնք ցույց էին տալիս, որ տեղահանված անձանց իրավունքների վերաբերյալ իսկապես գործեր քննել են։ Լևոն Սարգսյանի խոսքով Չիրագովների գործով Եվրադատարանի վճիռը լիովին բխում է Ադրբեջանի շահերի, թեև փորձը արվել դրան հակակշիռ ունենալ Սարգսյանների գործով վճիռը, սակայն այս երկու գործերը միմյանց կարող են հակակշռող համարվել ֆինանսական առումով, սակայն ոչ իրավական ու քաղաքական։ Մի հարց է, որ գույքային իրավունքների ոտնահարման փաստը ճանաչվում է Ադրբեջանի սահմանների ներսում, ընդ որում Եվրոպական դատարանը գնահատում է այդ սահմանները, որ դիտարկում է այդ սահմանները որպես Ադրբեջանի միջազգային ուեն ճանաչված սահմաններ, առանց նշելու, որ Շահումյանի շրջանի վերաբերյալ բնականաբար կան նաև հավակնություններ ԼՂՀ կողմից և այլն, դրանք բոլորովին Եվրոպական դատարանի համար քննարկման ոչ ենթակա խնդիրներ են։ Մինչդեռ Չիրագովի գործում մենք ունենում ենք մի իրավիճակ, երբ որ ճանաչվում է Հայաստանի արտատարածքային իրավազորությունը, որովհետև խոսքը գնում է ԼՂՀ տարածքում, ավելի ճիշտ ԼՂՀ կողմից վերահսկվող տարածքում Լաչինում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Միջազգային իրավունքի մասնագետը նշում է նաև, որ այժմ, երբ կա մեծ պալատի որոշումը, որը բեկանման ենթակա չէ, ամեն ինչ կախված է դիվանագիտական դաշտում տարվող աշխատանքներից։ Նշենք նաև, որ դատարանը սահմանել է, որ այս վճռի կատարումը կհետաձգվի վճռի հրապարակումից 12 ամսով, նաև չի սահմանել փոխհատուցման չափեր, նշելով, որ դրան չափի վերաբերյալ կողմերը համաձայնության պիտի գան բանակցելու միջոցով։
Հարկատոնները պարտավոր են անցկացնել շրջանառություն եւ հաշվետու ժամանակաշրջանի ավարտին իրականացնել հարկային հաշվարկ, որի հիման վրա էլ հարկային օրացույցին նշված ժամկետում վճարումներ կատարել։ Հարկային օրենքի այս դրույթը պարզապես չի գործում, հատկապես նոր գրանցված ընկերությունների պարագայում։ Նրանց դեպքում հարկերը պլանավորվում են ֆինանսների նախարարության կողմից, պնդում է Գավառի բիզնես կենտրոն ՀԿ-ի նախագահ Անահիտ Շազադյանը։ Ամեն ամսվա կեսին կամ սկզբից բոլոր հարկատոններին համարյա անխտիր ներկայացվում է թիվ։ Իրենց տրվում է հստակ օր, այսինչ օրը վճարում ես այսքան գումար։ Նու արկայինը սա այսպես հիմնավորում է, յանի թե արված խրոնոմետրաժի հիման վրա, իրանք եկել են, նայել են, այսպես հետևել են, տեսել են շրջանառությունը ինչքան է եւ այդ գործունեությունից ամսական կամ երամսյակում այսքան արկ պետք գոյանա եւ իրենք պարտավոր են այդքան վճարել։ Եվ արկատուն վճարում է այդ արկային տեսուչի կողմից ներկայացված թիվը։ Այս խնդիրը ըստ ՀՀ կազմակերպության նախագահի առավել խորն արմատներ ունի։ Մի ավելի լուրջ խնդիր կա. ամեն ամսվա սկզբում արկային տեսչությանը նախարարությունից կամ չգիտեմ վերևից իջնում է պլան։ Այս տարածքը պետք է ամիս կատարի այսքան պլան եւ տեսուչները խառնաշփոթի արկային պետերը խառնաշփոթի սպես ենթարկված խլապատառորեն ձգտում են այդ պլանը կատարեն։ Փաստաբան Արթուր Սուքեյանը հարկային ոլորտի մեծագույն խնդիրը համարում է ծանոթությունների ընդհացակարգը։ Նա ասաց, որ հարկային ոլորտի օրենսդրության խախտումներով տուգանքը երկամսյա ժամկետում չվճարելու դեպքում գումարները կրկնապատկվում են եւ անկախ նրանից վարչական ակտը վիճարկում է վերադասության թե դատական կարգով միևնույն է կրկնապատկում լինում է։ Ստացվում է մի իրավիճակ, որ անձը համաձայն չէ վարչական ակտի հետ իր իրավունքների պաշտպանության համար դիմում է դատական պաշտպանության, սակայն այդ ընթացքում, եթե կայացված դատական ակտով դատական ակտը ի վնաս իրեն է ստացվում, այդ ընթացքում նշանակված տուգանքի չափը կրկնապատկվում է։ Միանշանակ սա սխալ է եւ առհասարակ մեր Հայաստանի Հանրապետության այդ վարչարարության տրամաբանությունի չի բխում, որովհետև այլ տուգանքների դեպքում, ենթադրենք հենց նույն ճանապարհային ոստիկանության տուգանքների դեպքում, դատական կարգով վիճարկելու դեպքում տուգանքը ինքը չի կրկնապատվում, այսինքն հարցը լուծվում է կայացվող դատական ակտով։ Բացի այդ, փաստաբանը փոխանցեց, որ հարկային ոլորտի ներկայացուցիչները յուրովի են մեկնաբանում օրենքը, ինչը պրակտիկային բազմաթիվ խնդիրներ է առաջացնում։ Ցանկացած փաստաբան այդ օրենքը կարդալով մենք այլ կերպ ենք ընկալում եւ գտնում ենք, որ պետք է կիրառվի այլ կերպ, իսկ իրենք օրինակ կարող են նշել հանձնարարում ինչ որ ձևակերպում տալ եւ այդ ձևակերպման տակ գնալ մեկ այլ գործողություն կատարել։ Բնականաբար մենք կարծում ենք եւ տեսնում ենք, որ հանձնարարը տրված է այլ գործողություն կատարելու համար, բայց հարկային տեսչությունը կարծես այլ մեկնաբանություն է տալիս եւ պնդում է, որ այդ ձևակերպման տակ կարելի է կատարել նաեւ այդ գործողությունը։